Մարտի 27-ի առավոտյան Սյունիքի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանը Facebook-յան իր էջում զգուշացրեց, որ տեղումների ինտենսիվությունը Սյունիքում պահպանվում է, որի հետևանքով գետերում ջրի մակարդակը շարունակում է բարձրանալ։ Հորդորեց բոլորին չմոտենալ վարարած գետերին, պետական բոլոր կառույցներն անցան աշխատանքային արտակարգ ռեժիմի, շարունակեցին նախօրեին սկսած կանխարգելիչ եւ օպերատիվ միջոցառումները իրավիճակը վերահսկելի պահելու համար։ Իսկ արդեն նույն օրվա կեսօրին սոցցանցերում տեսանյութերով գրառումներ հայտնվեցին, իբր ողջի գետն է վարարել ու դուրս եկել ափերից։ Անմիջապես ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունը պաշտոնապես տեղեկացրեց, որ խնդիրը Կապանի միջով հոսող երկու ողջի եւ Վաչագամ գետերի վարարումը չէ, այլ այն, որ հորդառատ անձրևների հետևանքով փլուզվել է Գրիգոր Արզումանյան փողոցի Սելավատարի պատնեշը, որի հետևանքով ջրի բերած աղբն ու իրերը տարածվել են ավտոճանապարհին։ Տեղում աշխատանքները համակարգում էր Սյունիքի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանը։ Մինչ այդ արդեն իսկ մարզպետի հանձնարարությամբ բոլոր շահագրգիռ կազմակերպությունները, համայնքի ղեկավարները եւ վարչական ղեկավարները տեղեկացվել էին վտանգի մասով եւ կարծում եմ, որ ի պատիվ Սյունիքի բնակչության մենք պատրաստ էինք։ Սյունիքի մարզպետի աշխատակազմի աշխատանքային խմբերն անմիջապես սկսեցին քարտեզագրել տուժած բնակիչների ու տնտեսավարողների վնասները։ Քանի սանհանգույցի մենակ սալիկներ ունի, իր բանու սոսնձով, բանու ռեմոնտ է բանում էլի, այդ լրիվ քշել տարել է, ուրեմն 5 հատ սանհանգույցի, բարի զուգարանի մատերիալ, ես ամբողջությամբ տեսել, լրիվ քարուքան դարացել։ Հեղեղումներից տուժած ֆիզիկական ու իրավաբանական անձինք դիմումներ կարող են ներկայացնել համայնքապետարանների հանձնաժողովներ, փորձագիտական եզրակացության համար, որից հետո դիմումները կուղարկվեն Սյունիքի մարզային հանձնաժողով, այստեղից էլ հանրապետական հանձնաժողով։ Մարզպետի աշխատակազմը մի քանի օրվա ընթացքում արդեն իսկ ճշտել է այն անձանց, ովքեր կրել են վնասներ, ունենք շուրջ 21 իրավաբանական եւ ֆիզիկական անձինք, որոնք ինչ որ չափով վնաս են կրել, այս պահին իրականացում է վնասի գնահատման աշխատանքները։ Միայն մեկ օրում մարտի 27-ին Սյունիքի մարզում գրանցվել է քարաթափման 6, սողանքի 1, փլուզման 3, սելավի 1 դեպք։ Փրկարարները, մարզպետի աշխատակազմի աշխատանքային խմբերն ու ներքին գործերի նախարարության ստորաբաժանումները, պատկան այլ կառույցներ աշխատել են արտակարգ ռեժիմով եւ կարողացել են արագ արձագանքել ահազանգերին։ Մենք ունեցանք ճանապարհների քարաթափման դեպքեր, որոնց վերացման ուղղությամբ տարածքը սպասարկող ճանապարհաշինարարական կազմակերպությունները մեծ ծավալի աշխատանք իրականացրեցին եւ շատ կարճ ժամանակում ամեն ինչ բերվեց բարվոք երթևեկելի տեսքի։ Մարզպետի աշխատակազմի պաշտոնյաները մշտապես կապի մեջ են եղել եւ այս պահին էլ դեռևս շարունակում է վնասված հատվածների վերականգնման աշխատանքները։ Ըստ բնապահպանների, սելավատարների պատնեշների փլուզման հիմնական պատճառը կլիմայական փոփոխություններն են։ Դրան նպաստում են հորդառատ տեղումները, առատ ձյունը, որոնք մեծացնում են սելավների եւ ջրային հոսքերի ճնշումը նման կառույցների վրա։ Կապանը իր լեռնային ռելիեֆով ու գետային համակարգով առանձնապես խոցելի է նման երևույթների նկատմամբ։ Շատ սելավատարներ կառուցվել են տասնամյակներ առաջ եւ չեն վերանորոգվել։ Ավելին, եթե պատնեշները ժամանակին չեն ամրացվում կամ մաքրվում, ապա հորդառատ ջրերի ճնշման տակ դրանց փլուզման ռիսկը մեծանում է։ Մեղավորներ փնտրել, կարծում եմ, ճիշտ չէ, ասում է Սյունիքի մարզպետի տեղակալ Հայկ Հարությունյանը։ Աննախադեպ տեղումներ էին եւ նաեւ պիտի հաշվի առնենք, որ եղանակային այս պայմաններում ունեինք ուժեղ ձնհալկ, հետեւաբար մեղավորներ փնտրել կարծում եմ ճիշտ չի։ Հայկ Հարությունյանը նաեւ հակադարձում է մեզ, ինչու չենք խոսում, թե ինչ է արվել։ Սյունիքի մարզպետի 4 տարվա գործունեության արդյունքում մարզպետի աշխատակազմը մեկ կարևոր խնդիր է լուծել, դա Սյունիքի մարզի դիմադրողականության բարձրացումն է եւ որը նաեւ մենք տեսանք ամսի 27-ին, թե ինչպես կարողացան շահագրգիռ կազմակերպությունները, պատասխանատուները տեղում աշխատել։ Կառավարությունը պարբերաբար բյուջեից գումարներ է հատկացնում համայնքներին գետերի հուները մաքրելու ափերի ամրացման համար։ Գետի հուների մաքրումը ինքը կառավարության առաջնահերթ ծրագրերի մեջ է մտնում, թվում է թե ըստ էության դա էսթետիկ տեսք է տալիս մարզին, համայնքներին, բայց ինքը նման իրավիճակներում ցույց է տալիս, որ շատ ավելի կարևոր դեր ունի, դա անվտանգայինն է։
Մեկ օրում Կապանում 47 մմ տեղում է գրանցվել, ինչը կազմում է մարտի նորմայի 75%-ը։ Չնայած տեղումների քանակը նվազել է, գետերի հուները գտնվում են նորմայի սահմաններում, այնուամենայնիվ փրկարար ծառայությունն ու պատասխանատու այլ կառույցներ շարունակում են աշխատել արտակարգ ռեժիմով, որպեսզի հարկ եղած դեպքում օպերատիվ միջոցառումներ ձեռնարկեն։ Այս պահին Սյունիքում իրավիճակը վերահսկելի է։ Սյունիքի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանն ընդունել է Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության նորանշանակ արտակարգ եւ լիազոր դեսպան Խալիլ Շիրղոլամիին։ Հանդիպման մեկնարկին մարզպետը ցավակցություն է հայտնել դեսպանին վերջին իրադարձությունների հետևանքով Իրանում զոհերի համար։ Բարձրաստիճան դիվանագետի առաջին այցը Սյունիք ճանաչողական էր։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկել են հայ-իրանական հարաբերություններն ու տարբեր ոլորտներում առկա փոխգործակցության ընդլայնման հեռանկարները։ Անդրադարձ է եղել նաեւ Սյունիքի համայնքների եւ Իրանի քաղաքների միջև մեկնարկած համագործակցության հարցին։ Կողմերը վերահաստատել են իրենց պատրաստական շարունակելու աշխատանքը համատեղ ծրագրեր իրականացնելու համար երկկողմ հետաքրքրություն ներկայացնող բոլոր ոլորտներում։ Մոնիտորինգային այցով Սյունիքի մարզում էին ՄԱԿ-ի կանանց եւ աղջիկների նկատմամբ խտրականության դեմ պայքարի հարցերով աշխատանքային խմբի ներկայացուցիչները։ Նրանք Սյունիքի մարզպետի աշխատակազմում հանդիպեցին մարզպետին կից գենդերային հարցերով մշտական հանձնաժողովի անդամներին եւ տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներին։ Սյունիքի մարզպետի խորհրդական Նվարդ Հարությունյանը ողջունելով բոլորին կարևորեց նմանատիպ քննարկումների դերը մարզի զարգացման գործընթացում։ Քննարկվեցին մարզպետին կից գենդերային հարցերով մշտական հանձնաժողովի կողմից իրականացվող աշխատանքներն ու ծրագրերը, ինչպես նաեւ տեղական ինքնակառավարման մարմիններում եւ որոշումների կայացման մակարդակում կանանց ակտիվ ներգրավվածությանն առնչվող հարցեր։ Սյունիքի մարզպետի տեղակալ Նարեկ Ղազարյանն ու խորհրդական Նվարդ Հարությունյանը Գորիսում այցելել են Հովարդ Կարագոզյան բժշկական բարեգործական հասարակական կազմակերպություն, որտեղ հանդիպել են գործադիր տնօրեն Լիաննա Սարգսյանին եւ բժշկական ծրագրերի տնօրեն Ալիսա Բադալյանին։ Կազմակերպության Գորիսի կլինիկան գործում է 1996 թվականից։ Այն մատուցում է անվճար մանկական ստոմատոլոգիական եւ ատամնաբուժական կանխարգելման ծառայություններ մարզի բոլոր մինչեւ 14 տարեկան երեխաներին։ Սյունիքի մարզի Քարաունջ գյուղում Գառնան գյուղատնտեսական աշխատանքներին զուգահեռ շինարարական եռուզեռ է։ Սահմանամերձ եւ առանձին բնակավայրերում ընտանիքների բնակարանային մատչելիության ապահովման պետական աջակցության ծրագրում ընդգրկված քարաունջեցիներն օր առաջ են ցանկանում ավարտել իրենց տան կառուցումը։ Ի դեպ, կառավարության այս ծրագիրն ավելի ընդունված է անվանել 16 միլիոն դրամանոց տների ծրագիր։ Արմեն Վարդանյանը բազմանդամ ընտանիք ունի եւ մոտ ապագայում կտեղափոխվեն նորակառույց այս տունը։ Ծրագիր նորմալ ծրագիր է, որոշեցինք, որ օգտվենք էլի։ Օգտվեցինք, շինարարությունը կատարեցինք։ Մեր տունը 3 սենյակ է, մի հատ ճաշասենյակ է, մի հատ կուխնի է։ Սյունիքի մարզպետի օգնական Սերգեյ Մաշուրյանն է աշխատանքային այցով Քարահունջում։ Նա տնից տուն է մտնում, հանդիպում շինարարությամբ զբաղված բնակիչներին, հետաքրքրվում առկա խնդիրներով։ Նախկինում Քարահունջի այս թաղամասում անմշակ հողատարածքներ էին, մոշի թփեր, մացառներ։ Իսկ հիմա Սերգեյ Մաշուրյանի բնորոշմամբ սա Քարահունջի Վահագնի թաղամասն է։ Քարահունջ գյուղը Սյունիքի մարզում առաջատարն է 16 միլիոնների ծրագրում։ Այստեղ օգտվել են 51 շահառու եւ այս տարածքում բոլոր նորակառույց շենքերն են։ Ծրագիրը շատ արդյունավետ է եղել, հատկապես Սյունիքի մարզի եւ Գորիս համայնքի համար, քանի որ ծրագրից օգտվողները ամբողջ գումարը տրամադրել են տեղի շինարարական կազմակերպություններին, աշխատատեղեր է բացվել եւ շատ արդյունավետ ծրագիր է, կարելի է ասած ստեղծվել է Քարահունջ երկրորդ գյուղը։ Կառավարության 2026 թվականի մարտի 19-ի որոշման փոփոխություններ եւ լրացումներ են կատարվել Հայաստանի Հանրապետության սահմանամերձ եւ առանձին բնակավայրերում ընտանիքների բնակարանային մատչելիության ապահովման պետական աջակցության ծրագրում։ Գործադիրի որոշմամբ կֆինանսավորվեն 2025 թվականի մայիսի 1-ի դրությամբ շինարարության թույլտվություն ստացած կամ հողամաս ձեռք բերած եւ ծրագրի գործող պայմաններին բավարարող ընտանիքները։ Տուն կառուցելու հնարավորություն կունենա նաեւ այն շահառուները, որոնք տունը կկառուցեն սահմանամերձ այն բնակավայրերում, որտեղ բնակչության եւ շահառուների թվի հարաբերակցությունը փոքր է 10%-ից, ապահովելով 10%-ի ցուցանիշը։
Երրորդ խմբի մեջ մտնում են այն շահառուները, որոնք տունը կկառուցեն այն բնակավայրերում, որտեղ կառուցվող դպրոցներում ազատ տեղերը գերազանցում են 50%-ը, ապահովելով ազատ տեղերի 20%-ի չափով համալրվածություն։ Սյունիքի մարզի մի շարք բնակավայրեր ընդգրկված են կառավարության որոշման ցանկում։ Այն արձանագրենք հետևյալը, որ հիմա այս որոշմամբ ծրագիրը դուրս է գալիս սահմանամերձ, զուտ սահմանամերձ գյուղերի տրամաբանության շրջանակներից եւ մտնում է դպրոցամերձ համայնքներ եւ նաեւ այս պահի դրությամբ մենք մոտավորապես 1400 նոր տան ֆինանսավորում ենք իրականացվում, ընդհանուր առմամբ այս պահի դրությամբ 3700-ի կարգի տների քվոտա ենք մենք բացել, որոնց շինարարությունը տեղի ունեն։ Իհարկե այդտեղ կան տներ, ովքեր շահառուները ավելացրել են գումար 5 միլիոն, 10 միլիոն բայց ընդհանուր առմամբ արդեն այս ծրագիրը տեսանելի է դառնում հանրապետությունում։ 43-ամյա Գրիգոր Սինանյանի ավագ դուստրը շուտով նշանվելու է։ Տղան էլ ամռանը բանակ է զորակոչվելու։ Կուզեր նշանդրեքն ու բանակ ճանապարհելու արարողությունը նորակառույց տանը անել, բայց անկեղծանում է, չի հասցնի։ Հաստատ զորացրվող զինվորի քեֆ ուրախությունը նաև աղջկա հարսանիքն այս տանն է անելու։ Գեղամ Պետրոսյանը առաջին քարաունջեցին է, որ ընդգրկվել է ծրագրում։ Արդեն սկսել էր տուն կառուցել, երբ ծրագիրը բացվեց։ 16 միլիոն դրամը չի հերիքում, բայց գոհ է, չի կարելի չարաշահել կառավարության միջոցները։ Ընտանիքներ կան, որ տուն չի եղել, вообще տուն չի եղել, այսօր այս ծրագրից օգտվել են, իրենց սեփական տուն ունեն, ընկերներ ունեն, որ вообще վարձով է մնալուց եղել, տեղափոխվել են, բայց այսօր տանտեր են տեռալ։ Այս ծրագիրը շատ լավ ծրագիր է, սա մեր վարչապետին շնորհակալություն հայտնեմ իմ կողմից, այսօր 3 տղա ունեմ, էլի այս ծրագիրը որ լինի մի հատ էլ կսարքեմ, իրանց ապահովեմ էլի։ Շինարարական աշխատանքների ընդմիջում ու մեզ է միանում Սերգեյ Մալինցյանը, որը Գեղամ Պետրոսյանի մանկության ընկերն է։ Միասին նույն դասարանում են սովորել ու մինչև հիմա ընկերությունը շարունակվում է։ Սերգեյը 3 երեխա ունի, Երևանում էր ապրում։ 3 հարկ, 4 ննջարան, կուխնյա մի հատ, մեծ զալ ու 2 հատ ֆոյե։ Ներքևի հարկը լրիվ պատվալային հատված։ Ես հենց բնիկ քարաունջեցի եմ, բնակվում եմ Երևանում, հենց այդ ծրագրերը բացվել է։ Տեղափոխվել եմ ստեղ հողամասը գնել եմ, այդ տունը կառուցել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի համոզմամբ 16 միլիոն դրամանոց բնակարանաշինության ծրագիրը գյուղեր է փոխում, նոր մշակույթ է ձևավորում։ Իսկ նախագծով տունը ուրիշ մտածողություն է։ Նախագծով կառուցված գյուղը, նախագծով կառուցված քաղաքը, քաղաքաշինությունը առաջին հերթին մտածողություն է։ Մենք դրան ուշադրություն չենք դարձնում։ Դա պատ չի ուղակի մեր փողոցները եւ այլն, դրանք ձևավորում են մեր մտածողության ձևը, մեր շենքերը, մեր շուշաբանդները ձևավորում են մեր մտածողության ձևը։ Եվ սրանք շատ խորքային փոփոխություններ են եւ այդ փոփոխությունները պետք է մենք տեսնենք, գնահատենք, ուսումնասիրենք։ Քարաունջեցիները լիովին համաձայն են վարչապետի հետ, սակայն դեռ չեն կարող տեղափոխվել իրենց տները։ Որոշ խնդիրներ կան՝ էլեկտրամատակարարում, ջրամատակարարում, կոյուղագծեր, ճանապարհի բարեկարգում։ Քարաունջեցիները լավ գիտեն նոր թաղամաս է եւ ամեն ինչ միանգամից չի լինում։ Միանշանակ բոլորս համաձայն ենք, որ մեր ներդրումներ ունենանք, որ օգնենք պետությանը, պետությունն էլ մեզ օգնի, որ այս լրիվ հնարավորությունները, հարմարությունները ունենանք։ Սյունիքի մարզպետի օգնական Սերգեյ Մաշուրյանը խոստացավ բնակիչների կողմից բարձրացված բոլոր հարցերը ներկայացնել Սյունիքի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանին։ Մարզպետի աշխատակազմը կքննարկի դրանք համայնքային իշխանության եւ ծրագրի պատասխանատու պետական կառույցների հետ, փորձելով գտնել լուծումներ։ Սյունիքի մարզի ծնունդօգնություն իրականացնող բուժ հաստատություններում 2026 թվականի մարտին ծնվել է 84 երեխա, 50 տղա, 34 աղջիկ, Կապանի բժշկական կենտրոնում 33, Գորիսի բժշկական կենտրոնում 35, Սիսիանի բժշկական կենտրոնում 13, Մեհրու տարածաշրջանային բժշկական կենտրոնում 3 երեխա։